Լեռնային Ղարաբաղի հայրն ունեն կյանքի եւ ինքնորոշման իրավունք, վերնագրով Բանաձևը Ժնևի քաղաքային խորհրդում ընդունվել է բացարձակ մեծամասնության ձայներով։ Այն նույնիսկ լրացում ունի, որ շվեցարական քաղաքի օրենսդիր մարմնի ներկայացուցիչները վարչական խորհրդին հորդորում են միջամտել, որպեսզի դաշնային խորհուրդը զբաղվի խորհրդային միության փլուզումի ծիվեր Ադրբեջանն առաջնորդող Ալիևների կլանի ունեցվածքի սառեցման հարցով։ Սա կարող է ավարտվել շվեցարական բանկերում Ալիևների ունեցվածքի կորստով։ Քաղաքային խորհրդը վարչական խորհրդին նաև կոչ է անում իր կարողության սահմաններում անել ամեն ինչ միջազգային մարդասիրական իրավունքի, հատկապես Ժնևյան կոնվենցիաները լիարժեք հարգելու համար։ Ժնևի քաղաքային խորհրդի բանանձևի մեջ նախ հիշատակվում են Ադրբեջանի կազմակերպած հայկական կոտորածները, ներկայացվում են պատմաիրավական փաստեր ու հանգում եզրակացության։ Հայերի ոչնչացումը քարոզող ադրբեջանական հռետորաբանության պայմաններում հայերի անվտանգությունը Ադրբեջանի տարածքում չի երաշխավորվում։ Դա երաշխավորված է Արցախի անկախության պայմաններում։ Քաղաքային խորհուրդը Լեռնային Ղարաբաղի հայերի ինքնորոշման իրավունքը ճանաչում է որպես նրանց անվտանգության միակ երաշխիք։ Հենց այս արտահայտության մասին Իլուրեում հրապարակվել է Լևոն Տեր-Պետրոսյանի կարծիքը։ Առաջին նախագահը նշում է, որ թեև քաղաքային մակարդակով բազմաթիվ այլ նման փաստաթղթերի մեջ սա կարող է աննշան երևալ, իրականում տեղի ունեցած աննախադեպ է նմանատիպ հայտարարությունների շարքում։ Ըստ էության, անվտանգության երաշխավորման միակ հնարավորություն ձևակերպումը ոչ այլ ինչ է, եթե ոչ Ղարաբաղյան կարգավորման մեթոդաբանության մեջ անջատում հանուն փրկության դոկտրինի կիրառման անհրաժեշտության առաջին արձանագրում։ Այդ դոկտրինի էությունը հետևյալն է. երբ որևէ պետություն իշխանությունների մակարդակով ռասայական, ազգային, կրոնական և այլատացության հողի վրա սիստեմատիկաբար ոտնահարում է իր կազմում գտնվող էթնո-տերիտորիալ փոքրամասնության քաղաքացիական իրավունքները, դիմում բռնությունների, սպառնում բնաջնջմամբ կամ տեղահանությամբ, ապա միջազգային հանրությունը այլևս անհնարին համարելով տվյալ ժողովուրդների համակեցությունը պարտավոր է հարկադրաբար հանուն փոքրամասնության գոյության պահպանման նրա զբաղեցրած տարածքը անջատել տվյալ պետությունից։ Լևոն Տեր-Պետրոսյանը ընդգծել է, այս դոկտրինի կիրառման պահանջը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ամենահեռանկարային հնարավորությունն է, որից հայկական դիվանագիտությունը իրավունք չունի չօգտվել։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։